Փաշինյանը պատրաստ է ընդունել անընդունելին, ինչպես է սա հնարավոր, թերևս միայն իրեն է հայտնի։ Համենայն դեպս բարձր ամբիոնից հստակ հայտարարեց, խաղաղություն տարածաշրջանում հնարավոր է, բայց այդ փաստաթղթի պարամետրերը կարող են ընդունելի չլինել հայ ժողովրդի համար։ Նշեց, կփորձի այնպես անել, որ խաղաղությունն ընդունելի լինի, բայց թե որքանով կստացվի, չգիտի։ Կարող են լինել պարամետրեր, որ խաղաղությունը իրատեսորեն հնարավոր է, այն պարամետրերով, որոնք սկզբունքորեն ընդունելի չեն Հայաստանի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության ժողովրդի համար։ Մինչդեռ ՀՊԱԿ-ն Վահագն Ալեքսանյանը փորձում է հավատացնել, թե Փաշինյանն այլ բան նկատի ուներ։ Իմաստը կոնտեքստը ինքնին նրա մասին է, որ խաղաղություն հնարավոր է ու պետք է այնպես անել, որ այդ խաղաղության պարամետրերը համապատասխանեն Հայաստանի Հանրապետության պետական շահերին։ Անընդունելի կարող են լինել եւ չլինել։ Նաեւ այսինքն առաջարկվող պայմանները կարող են լինել անընդունելի եւ պետք է անել այնպես, որպեսզի լինեն ընդունելի։ Անդիմադիր падգամավորը ահազանգում է ունեն լուրջ մտահոգություն, որ իշխանությունները փաթեթային կապիտուլյացիայի փաստաթուղթ են ստորագրելու։ Այս իշխանությունների առաջարկած փաթեթային լուծումը փաթեթային կապիտուլյացիա է։ Ամեն ինչից հրաժարում, ամեն ինչը մոռացություն, ամեն ինչ ուրանալ, դրա մեղքերը իհարկե ձախողումների բոլոր մեղքերը նախկինների վրա բարձել և ստեղծել ինչ-որ մի պետություն, որի ապագան իրանք հետ չեն պատկերացնում։ Փաշինյանը մի ամբողջ ելույթ նվիրել էր պետականության կորստի վտանգներին, ասաց, ինչքան քայլում է ականապատ դաշտի վրա, ականները ավելի են խտանում։ Ասաց, չորս կողմից ամեն ինչ անում են, որ մենք պետություն չունենանք։ Մեր դիրքորոշումը էս է։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը և Հայաստանի Հանրապետությունը այս ամբիոնից մի շաբաթ առաջ ես դա հայտա, պետք է հայտարարի, որ տարածքային նկարտումներ ոչ միայն չունի, այլև չի ունենալու։ Եվ սա է այն միակ սկզբունքը, որ մեզ շանս կտա պետություն ունենալ։ Հակառակ դեպքում ասում եմ, այսօր լավ խոսակցությունը, հակառակ դեպքում եկեք նայենք, չորս կողմից ամեն ինչ անելու են, որ մենք չլնենք։ Փաշինյանը հայրենասիրության իր մոդելն է առաջարկում, ըստ որի պետք է մոռանալ իր հանձնած ու գուցե հանձնելիք տարածքները, Շուշին, Բերձորը, Հայաստանից օկուպացրած տարածքները, որ պետություն ունենանք։ Հիմա Փաշինյանն ասում է, ամեն ինչը քանդենք, փշրենք, ստեղծենք մի հատ ուրիշ հայրենասիրական մոդել։ Եվ այդ հայրենասիրական մոդելը նշանակում է վերջ 29800 քառակուսի կիլոմետր, ինչ ուզում ալինի, մենք խաղաղություն ենք ուզում։ Մեզ խփեն, մեզ լրացուցիչ պահանջներ ներկա, ասեն չէ, մենք ասենք, մենք որևէ բան չենք անում, մենք այսենց գնում ենք դեպի խաղաղությունը։ Այն, որ Բաքվի բռնապետը մշտապես պառնալիքների ու պահանջների լեզվով է խոսում Հայաստանի հետ, նորություն չէ։ Հիմա էլ Թուրքիան է փակել հայ-թուրքական օթային տարածքը Հայաստանից երրորդ երկրներ թռիչքների համար։ Պաճառն, ասացին, Երևանում տեղադրված Նեմեսիս վրիժառության հուշարձանն է։ Թուրքիայի արտգործնախարարը սպառնաց, եթե Հայաստանը չդադարեցնի այս գործելաոճը, իրեն կայլ միջոցներ կձեռնարկեն։ Հայաստանի իշխանությունները փորձում են հավատացնել հայ ժողովրդին, որ Թուրքիա-Հայաստան հարաբերությունների կարգավորումը առանց նախապայմանների է։ Հետևաբար սա ոչ այլ ինչ է, քան նախապայման, ներառյալ նախկինում Թուրքիայի առաջ քաշած 3 նախապայմանները. Արցախը ընդունել Ադրբեջանի կազմում, հրաժարվել ցեղասպանության հարցից ու ճանաչել սահմանները։ Հայաստանի իշխանությունները գրեթե 3 պահանջների կատարումն էլ ավարտին են հասցնում։ Միայն թե անհասկանալի մնաց, Նեմեսիս հուշարձանը կապամոնտաժվի թե ոչ։ Հնարավոր է ապամոնտաժվի այդ հարցը։ Ես ասում եմ, այդ հարցը Հայաստանի Հանրապետության կառավարության տիրույթում չի, Երևանի քաղաքապետ տանի դիտումը նման բան առնվազն ես չեմ։ Այսինքն կարող ենք սпасել նման։ Ես ասում առնվազն ես նման բան չեմ տեսնում, դուք ասում եք, այսինքն կարող եք սпасել։ Դե չէ քերքում ամենայն դեպս, այս բանին չեք տեսնում, ես չէ քերքում, որ կարող է ապամոնտաժվել։ Չէ, կներեք, ինչա նշանակում չէ քերքում։ Իրական խնդիրը այն է, որ Հայաստանի ավիափոխադրողները չեն կարողանում Թուրքիայի օթային տարածքով իրենց գործունեությունը ցավալել, ինչը խնդիր է ստեղծում մեր քաղաքացիների համար։ ԿՊԱԿ-ի խոսքով էականը ոչ թե այն է, որ արձանը ապամոնտաժվի, այլ այն, որ Հայաստանին հաջողվի կրկին բացել օթային սահմանը։ Ստացվում է, որ թուրք-ազգայնական գորշ գայլերի ժեստը ցույց տվող Չավուշօղլուն կարող է ոչ միայն պահանջել հրաժարվել ցեղասպանության հարցից, այլև խառնվել Հայաստանի ներքին գործերին, իսկ Հայաստանի իշխանությունները փոխանակ կոշտ արձագանքելու մտածում են շահել Թուրքիայի սիրտը, չբացառելով նորից ստիճելու տարբերակը։ Անինա Հապետյան, Տարոն Ղանդիլյան, Երկիրն Այսօր։